Ուսխոտիս ամբեպի թուրկը ծիրի սազգորի նացի լբրու չայիք էտա անակարաշի շիշոբերոմ Սիրիաշի կաոս մաշ էդլվա թուրկը չի աղծը, սազգույս պերիմաց մի ամբոխը Սիրի էլ էբի ակոնտրոլեպը, կ Թուրկետիս մոգալակեպի Սիրի սազգորս դրոյպիտ վեղար գադակույթ են։ Երդողանիս եմ թավրովիս գադասկոտիլեպիտ սազգորս է գադատգիլեպիս ուպլեպամ խոլոտ Սիրիս մոգալակեպս ալ։ Քաղաքի սայտարաց մեմ մովդիվար կուրտովիս կոնտրոլ կվեշա, իսին թլիեն տերիտորիաս իծավել, սազգորիքի Սիրիս գանմտավիս ուպլեպելի արմիս խելշիը։ Սիրիաշի գանույթարևուլ մոլենետան դակավշիրևիտ գանցխադեվը թուրկետիս պրեմիեր մինիստր մագաղագետան։ Հեջեպտայի պերդողանի օպոսիսիս գամարջոպաշի դարձմունեպուլիը։ Բաշար ասատի պոզիցի էպիս դատմոբաս առապիրեպս, Սամթարովո ճարեպի դամուսկո սատա խոմսիս նացզը կոնտրոսին արջունեպ են, ինտենսի ուրատի բոմբեպա ալեպո, ասատի Սարբիամ կալացզես ահայրոյի երիշի միիտանա։ Բրձոլեպիս գամ ու լիբանի սազգարի ատասոբիտ Սիրի էլ մագադակույթան։ Դետակալակ շարսեպ ու դգոմարյովաս տևնիլեպի աղծեր են։ Ումաղլեսի սամխադրով իրավիս մուկլելովի շեմդեք դամասկոշի սիտուածի եմ զիմիա, կալք սարմի է ծոտեպա սակոբից, խալի դա էլեկտրոյներգիա, անալոգի ուրի վիտարեպա կալքիս ծենտրշի, թավիդան խալքս արջջերադարում դամասկոշից իս Սամթարուպ ու տելևիսիս ինպորմացիտ, ասադի Սարմիան ծիխի էվզե կոնտրոլի աղատգինը։ Հարկովիս ծիխի դան յուլիա տիմոշենքոս գակցելա իգեգվեպա սենսացիուր ինպորմացիաս ուգրայնուլի գազտի սիվոյնյա արձելեպս։ Կամոցեմիս Ինդոյչի էթնիկուր դա ռելիգյուր նիադակզը շետակևը վիգրձոլ դեպաք հեղնիս չտիլոյթ նացլշի մողթարի թավդասմոյբի շետակա դոծդո որի ադամիանի դայղուբա դա ասոբիտ դայիճրա, ասամիշտաչի սագանգեպոմ դգո Մոտոս էթնիկուր ճգուպսա դա մուսլիման եմ շորը շատակ էպի շատեկատ պոլիսիա իձուլեպուլի դաղթա ռեգիոնշի կոնտրոլի երաղի ձալի տա եմ խարեպինա։ Եթնիկուր դա ռելիգի ուր միադակզը դա պիրիսպիրեպիս գամո ասամիշտաչի Դապիրիսպիրեմի շեմնեք ռեգիոնշի շեի արեղեպուլի ձալեպիս դանախոպեպի շեմիտա։ Ուչևշի մոցրավով Սամխետրո պատրոլի, կատա ատգիլ դեպամ ձիմենտեքլիկաց։ Են ստիլոպտ սիտուածի իս մոգուարեպաս, ծեսրիգիս դասամխարեպլա ծեցխրիս գաղսնիս բրձան էբա գավեցի, չոն ուիղեպտ մտլիան պասուխիս մգելուպաս մոսախլեոբամրում շվեբա իգցնոս, պանիկիս գամո ձալիան բերումա ադամիան մասախլ Չվեն գավագզավունետ ուզդացխրա պոլիցի էլի, գուշին գավագզավունել էլիկո թոտխվետի, կարդամիս այկարիան սամխետրովեպից, հեսա ոբրերոգործ բոդոսկույդրեպս ասվ է մուսլիմ էպսաց, չվեն գույնը ստաբուլուրովա Ինդոյթի չխդիլոյչի որաս է մետի էթնիկորի ճգուպից խորովս, հատինացիլի ատասխրաս որմոզաշուրից լիշենդեք տամողգի դեպլովիստույսի ուջոս։ Բոլոր ուածլիս գանմալոբաշի ուսարդխովի սպերոս մաղալի ռանգիս ամերիկելի մոխել է պեկինց պիրու ալա դեստումրա։ Բարակ ոբամաս մրջևելմա ուսարդխովի սագիտխեպշի տոմաս դոնիլլնմա չինեթիս պրեզիտենտ հուզին տաոստան ունդա գազլի էրդես Վաշինգտոն մադա պեկ իմա պատիվ ունդա սենդա գավով խլլ ներթվանայցիս ինտերեսպս։ Սամխետ չինեցի զգույս սադաղոք ունձուլ յոնք սինգզեպ էք ինմա կալակի դա արսա, Սանշաս դասացավա չամուղարև դա Սամխետ դրոգարնի զոնի, կունձուլը սրուլի կոնտրոլի, պեկ ինմա աթասցխրա Սամունզը թոտխմեցլս Վիետնամիս դամարցխաբի դա
Калак Саншас, Дар Себа Чинетис коммунистури, партии Сада Сахан Себа Сапчас, Брзнули Гада Схватилиба. Калак Ерону, суверенитет Сада Усабтхоба Сузруна Ухопс. Казли Ерев с Ерону, ресурсы Бизда Сада Сахан Чинетис Руизгану Итарибас.